Ծիրանում TV-ի եթերում հյուրընկալել դերասան Վահագն Գարսյանը։ Շնորհակալ ցուն մեր հրավերից մերժելու համար։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Անցյալ տարի համավարակով պայմանավորված դերասաների շատերը հայտնվեցին սոցիալական անապահով վիճակում, դուք ինչպես անցկացրեցիք այդ օրերը։ Բոլորիպես դժվար ու դժվար, բայց թութութու ոչ մի այլևալությունների չեմ դիմել, համբերել եմ այնպես, ինչպես ժողովուրդը, եղել եմ ինպիսին, ինչպիսին եղել հայում դիմացի հարևանը, չեմ փորձել տարբերվել ու ընդգծված բաներ էլ չեմ արել, որ ինչ-որ մի բան լավ լինի, լուր, կատարել եմ աշխատանքս, երբ աշխատում էինք, իսկ երբ արդեն փակված էինք, փորձել եմ այդ ժամանակը օգտագործել ավելի ինքնակրթության, ավելի վաղվա օրերին դիմակայելու, ավելի երեխաներին նվիրելու, ավելի ընկերների հետ լինելու, այն բացել լրացնել, որը աշխատանքային գրաֆիկի ժամանակ ունենում եմ։ Համավարակից ընթացքում սկսվեց պատերազմը, դուք այն խիզախներից էիք, որ մասնակցեցիք պատերազմին, պատերազմի հետևանքներից կխոսեք, ձեր հոգում ինչ թողեցեք պատերազմը։ Գիտեք, կարծես թե թեման այնքան արծարծվել ու դեռ արծարծվել է, ես չեմ ուզի հիմա առադառնամ այդ թեմային, որովհետև և հետևանքները, և բուն պատերազմը ինքնին այնքան վատ էր, հետո միշտ փորձում եմ ինքս չխոսել իմ արածների մասին, բայց այս դեպքում կուզեմ, ինչքան էլ ասում ենք, հա, ոչ դառնամ ադիպաթատան, բայց այդ ներքին պարտքն է, հա, միշտ խոնարհումով մոտենալ Եռաբլուրում ու Մայր Հայաստանի յուրաքանչյուր անկյունում տեղ գտած են Լուիս մեր հայ որդիներին, ովքեր կյանք տվեցին, որ կանգուն մնա ազատ անկախ Հայաստանը, Հովհաննես Հաջինյանին, դերասան, Մնջախաղի թատրոնի ընկերոջս, ինչի առանձնացրեցի իրան, որովհետև այդ տվյալ հարթակում միասին էինք, ու երբ հրաժեշտ էինք տալիս իրար, ինքը մեկնում էր մատաղիս, գրկելուց մեջքիս խաչ հանեց, հա, ու ասեց անպայման հետ կգաս, դրդիքը բան ունենք խաղալու, ես էլ կենց հումորով, որ ճանապարհագնում, ասում է, ես բախտավոր տղա եմ, ինձ բան չի լինելու, դու քո մասին մտածի։ Իսկ հիմա ամենավատը, որ այդ տեսակը ընկերների, հայորդու, արվեստագետի, հայ մարդու, չունենք։ Այդ լավ սերունդը, այդ ընկերները, այդ մեր տղերքը չկան։ Դրա համար միշտ խոնարհումով, միշտ պարծանքով, հա, ու ամեն վարկյան պետք է անդրադառնանք, մենք մի քիչ նաև վատ բնավորություն ունենք ազգովի, գնամեռի արի սիրեմ տարբերակը մեզ մոտ լավ աշխատում։ Ես ավելի կուզեի ես դեպքում, որ դա փոխվեր, ու միշտ ուշադիր լինեինք, միշտ պատրաստական լինեինք մեր վիրավորներին, ովքեր պակաս գործ չեն արել ու պակաս ուշադրության այդ կենտրոնի կարիքը կա էլ, մեզ թվում է, թե մի բան արեցին, կամ տեսանք են մեկը արեց, են մեկը արեց, բավարարվում ենք, չէ։ Եթե մի հատ մեր մեջով անցկացնենք, եթե մենք լինեինք, եթե ես զոհվեի, բա իմ զավակները, բա քո զավակները, եթե այն մեկը լիներ, միշտ երբ որ այդ խնդիրը անցկացնում ես քո մեջով, ու այդ պատմությունս գալիս կպնում է քեզ, այլ չի անցնում կողքովդ, այդ դեպքում սկսում ես փոքրինչ ավելին հասկանալ, ինչ են զգում մարդիկ, ու զավակները դեռ գերության մեջ են, ինչ են ապրում են մարդիկ, ու զավակները անհետ կորած են, ինչ օրերում են փորձում կյանք դասավորել, հա, առաջ գնալ են մարդիկ, ովքեր կորցրեցին իրենց զավակներին, ու այս դեպքում մի քիչ դժվար ասել կա ապագա, ապագա միշտ կա, կարծում եմ, միշտ, այստեղ հարցա վերնագիրը, հա, այդ էկող ապագայի, ես ուզում եմ, որ այդ ապագան իսկականից լուսավոր լինի, խաղաղ լինի, ամենակարևորը, բոլոր ծնողները լավ խոսք ունենք հայրով, չոր աչք լինեն, որ միշտ իրենց ձագուկներին առիթ ունենան գրկելու, ամուսնացնելու, այդ ձագուկները առիթ ունենան մասնագիտություն ձևավորելու, ու այս դեպքում մեր երկրում կյանքը բնականոն
առաջ գնալու խառը խոսեցի, որտեվ դժվար է խոսել պատերազմից։ Ուզում եմ, որ այդ ուժը ունենան այն մարդիկ, ովքեր ամենաշատ կարիքն ունեն այսօր, իսկ մնացողած պինդ պետք է լինենք, պետք է ամեն վարկյան մարզենք, կրթվենք, զինվենք ու ամեն վարկյան պատրաստ լինենք, որովհետև վաղվա ամեն մի օրը հանելու կա ի վերջո, ու չգիտես կարող ես լուծել դա վաղվա օրվա հանելուկը, թե չես կարող։ Իսկ այս դեպքում նաև ազգովի կարող ենք մենք լուծել վաղվա օրվա հանելուկը։ Ազգովի լուծելու համար պետք է համախմբված լինենք։ Իսկ արդյոք այսօր մենք համախմբված ենք։ Ոչ, չկա տենց բան։ Բայց դա հարցի մյուս թեման է, դա մյուս անգամ։ Խաղում եք մի անգամ դպրոցում ֆիլմում, նաև ուսուցողական բնույթ ունի այդ ֆիլմը, կմանրամասնեք։ Ֆիլմը հրաշալի ֆիլմ է, ոչ թե որ ես եմ խաղում, բայց հրաշալի նրանով, որ ընկերներս են խաղում մեկ, նվիրված է երիտասարդներին, դպրոցի մասին է։ Արդեն մեծացել եմ, դասղեկ եմ խաղում, կամաց-կամաց հոպար դասղեկ, որ տենց գնում է։ Ֆիլմը նկարվեց պանդեմիայի օրերին ու առաջարկը երբ եղավ, իդեմ ըստ Իգրան Համբարձումյանի, պրոդյուսեր ֆիլմի, տողը սկսեցինք հետևյալ կերպ, որ այսօր մեր երեխեքը գիրք չեն կարդում։ Իմ քո մյուսինը, այսօր ինտերնետը շատ արագորեն, ոնց մ խրճվելա մեր կյանք, այդպես արագորեն է խլում ու մեզանից մեր կյանքը կարդես, թե ռեալը, հա, ավելի իռեալ տեղ է տանում։ Ու որոշեցինք, որ աշխատելա պետք։ Ես սիրում եմ աշխատել, ու երբ աշխատող մարդկանց տեսնում եմ, միայն ոգևորվում եմ։ Նկարեցինք, դեբյուտ էր ռեժիսորի Հարութի Խալափյան իր համար, ողջույններս ու հարգանքներս, որովհետև վստահ էի, որ լավ է լինելու, լուրջ մարդը, ոնց ասեմ, երբ որ լուրջ ես մոտենում քո գործին, չի կարող դրա ծնունդը վատը լինի։ Իսկ այս դեպքում ունեցանք նորմալ ֆիլմ, գնահատականը թող ավելի նայողները տան, բայց այն, որ ես հատուկ հրավիրել էի ընկերներիս ձակուկներին, հա, որ բուժյուրների հետ նայեմ ու հասկանամ ինչ են կարել, մեր արածը, մեր ասելիքը տեղացնումը, ֆիլմը ծառայում է իր նպատակին։ Առաջին 5 րոպեն բոլորը այդպես նայում էին, հետո կամաց-կամաց սկսվեց այն պրոցեսը ու զգացի, որ հասել ենք նպատակին։ Երեխեքը սկսեցին գրքերից խոսել, մարդկար հետաքրքրված էր Գևորգ Մարզպետունի, Գևորգ Մարզպետունի, այսինքն դպրոցական այդ դասարանների անցումային կարգավիճակներում առարկաներ կա, որ դեռ պիտի անցնեն, իսկ Գալիչյան կային մարդիկ, ովքեր այնպես անուններ էին լսում, բայց չեն մոտեցել, դասել են մյուս տարի կամ մեն մյուս տարի, ու այդ տեսնում ես, որ հետաքրքրված է ինքը ու հաստատ գնալու է բացի նայի, ով էր Գևորգ Մարզպետունին, գնալու է բացի նայի, ով էր Էնշտեյնը, գնալու է այնտեղից հետո անդրադարձ կատարի Տիգրան Մեծին, իսկ այդ ամենը կարծում եմ միմիայն լավ է, որովհետև այսօր, այն որ խոսում ենք վատ օրեր, միասնական չենք, ինչի կանաչի ու կարմիրի տակով անցնելը դեռ մինչև այսօր կարծես թե չի ստացվում մեզ մոտ, որ վերնանցում են կառուցում տակը, մի ընտանիք չեն գնի մեքենայի տակ, հա, ավտովթար վրա երթներ, մեզ պետք է այդ քաղաքացի, քաղաքացի ձևավորելու մոդելը երկրում պետք է ի վերջո աշխատի, որովհետև ինչքան անուն ուզում եք դրեք, ինչքան կուսակցություն ուզում եք բացեք, ինչ օրենք ուզում եք ընդունեք, եթե ես պատրաստ չեմ այդ ամեն ինչ ընկալելու, եթե ես պատրաստ չեմ լինել քաղաքացի, թքած ունեմ այդ բոլորի վրա, դուք ինչ եք այդտեղ անում, մեկը հարցնի։ Ինչի չի ձևավորվում այդ քաղաքացի ձևավորելու մոդելը մեր երկրում։ Բոլորս կարծես թե գիտենք այդ վտանգները, բոլորս կարծես թե գիտենք, որն է լավը, որը վատը, հա, ու մեր հարցնես գիտեն, չէ, մարդես մարդ լինի, իր պապից, իր, բայց ով այսօր այդ շարժվում։ Դժվար այդ ճանապարհով գնալ, օրհնվի այդ այն մարդովը տենց գնում, այն նույնը, ոնց որ այդ դարդուցավի մասին բոլորս գիտենք, ով հայ ժողովուրդ քո փրկությունը քո միասնական ուժին, չէ, բայց ոչինչ չեն կանում։ Այսինքն խոսում ենք խոսելու համար։ Այո, չենք խոսում խոսելու համար, ոնց որ ավելի խոս, ես չէ, եկեք բոլորով նայենք էլի, մի հետ նայենք, մի հետ նայենք դիմասներս, ովքեր են կանգնած, ինչ են
ասում, ինչի ենք սպասում։ Միաց ու շատ դիրեք եք մեզ ենք, այդ որ ասում ենք, բա մեր եսը, մեր ենը, մենք որ կայինք, հա, մենք ես ազգնենք, մենք ես ունենք, մենք են, ինչ էլ անցալով ենք սկսել ավելի խոսել, որ ինձ դուր չի գալիս, հա, փառքս ունեցել ենք, բայց էլ չունենանք, իսկ ով ասել ես որ ուժեղ ու տաղանդավոր շնորհքով մարդիկ չկան մեր երկրում, բռնազդը կլինի գիտնական, կարի արհեստավոր կաթի տեխնոլոգ, հա, նկարիչ, լրագրող, սպորտսմեն կան, եթե Գրիգորովիչը ժամանակին եկել էր ու Այդա էր բեմադրում ու Սպարտակ, այսինքն ազգունի հետ ներուժը, որ նայք ով եկել են չա բեմադրում, ինչի մենք ինքներս ուշադրություն չենք դարձում, այդ որ խոսում են մշակույթ, դուրս չգան, ինչ որ ընդդիմադիր դաշտ եմ են գեբաններ են ասում, բայց խոսում եմ այն բաների մասին, որ նաև քո ցավնա, դիմացինի ցավնա, հա, եթե քո ցավը չի, բայց տարիները կանցնի ու կարող այդ թետո զգաս, որ քո երեխու համար դա շատ վատ էր, ոնց ասեմ, հայր ջան, ժամանակն է իսկականից, էլ տեղ չկա, էլ իրավունք չունենք, բարոյական իրավունք էլ չունենք, պարապնստելու, թքած ունենալու կամ դաս վերնագրեր դնելու ու դուրս գալու, չէ, եկեք ձևավորենք այդ մոդելը, որ երկրում քաղաքացի ձևավորեն, որ ամենաառաջինը սկսեմ ես ինձանից, իմ ներքին շարքը, իմ ներքին կուլտուրան, հա, ես առաջինը փողոցում ինձ լպիրս չպահեմ, ես կարմիրի տակով չանցնեմ, ես ցինիկ չլինեմ, լինեմ քաղաքացի, որ այդ օրենքները սկսեն աշխատել ու այդ մեքենան սկսի պտտվել, ի օգուտ մեզ, ոչ թե չժամանակ կա, կարծես թե հիմա էլ գնում ենք, առաջ են գնում, բայց ուր են գնում, առաջ գորալով, եթե կարողա հնարավոր է ուրիշ տեղ են գնում, եթե չեն գնում լրիվ ուրիշ մի տեղ, որը չես իմանա ուր կտանի, ես օրեր կա լուրջ ցավ եմ ապրում, տեսեք դուք արտահայտվում եք, բայց արվեստագետներ, մշակույթի գործիչներ կամ որ լռում են, գիտեք ոնց է, մենք էլ ուրիշ ձև պատասխանեմ, հնարհակա է, այդպիսի բան կա, այո, այդպիսի բան կա, որտեղ մտավորականը երբ որ խոսի, անդրադարձ կատարի, կարծում եմ այնտեղ պիտի առողջ մի բան լինի, որ նրա մասին ինքը խոսի ու կատարի, ու հիմա նաև ինչ ա կատարվում մեր շուրջ, հա, ոնց որ ոնց ասեմ, լավ ոսկի ունենաս ու գնաս վատ ոսկերիչների մեջ ընգնես, ոչ մեկ չհասկանա այդ չերվոնա, թե այսօր մարդը խելոք միտք ունի կամ ուզում է կարծիք ասի, բայց լռում է, որովհետև հիմարների բանակը այնքան շատ է, իսկ իրանք ընդեղի չեմպիոնն են, քեզ ունես կճանապարհեն, իսկի դու չես իմանա ոնց է լավ, դրա համար մարդիկ չեն արտահայտվում, ում համար արտահայտվեն այդ զանգվածի, ում համար արտահայտվեն, որը չի հասկանում ինչ ես իրան ասում, դրա համար մեկ-մեկ, որ ասում են մտավորականները, այդ մշակույթ բան մի քիչ ուշադիր եղեք այդ նույն մտավորականներին, էլի, այդ բառը չեմ կարում այտենց լիքը մարկանս նման ընկալել, ինչ մտավորական, խոսում ենք մշակույթից, բայց մի հատ նայեք թատրոններում ինչքան ինչ աշխատավարձ է, հատ նայեք թատրոններին, հա, այդ մշակույթից որ խոսում ենք, նայեք բալետից սկսած, հա, օպերային երգչով, դերասանով, նկարիչով, այսինքն մշակույթի այն ներկայացուցիչներին, ովքեր այսօրվա դրա կրող են, մարդը ամբողջ կյանքը թատրոնին անվիրել, բայց դեռ ստանում ասեն 75,000 դրամ, հետո ուզում եք կանչեք այդպես բան կոչում տակ մարդուն, ասել որ պետք է ուժեղ լինել հանուն հայրենիքի, էլ չենք ուզում ուժեղ լինենք, տղերք, լուրջ էլ չես ուզում ուժեղ լինես, ես իմ անունից չասեմ, ինձանից հետ իմ ընկերներն են կանգնած երիտասարդ, ովքեր նոր են ամուսնացել, փուճուր բալիկներ ունեն, ինչի պիտի դերասանը հետո թատրոնից գնա ուրիշ բանով զբաղվի, ինչա որ կարողանա հասցնի մաններ, վատ կենցաղային բաներ, հա, ապահովելու, ու դուք հրապարակներից մշակույթի մասին եք խոսում, բանիտեղ չդնելով մշակույթի ներկա գործիչներին, դա կլինի ավակ, թե կլինի ամենաերիտասարդը, մշակույթի գործիչներին, գրողներին հիշում են միայն նախընտրական շրջանում, երբ որ պետք է իրենց սկվեն, երբ որ պետք է արտահայտվեն հարթակներում, հիմա որ տենց զարմանում են էլ մեկ-մեկ, ասում են այ բան, միշտ է տենց եղել, էլի, ես մեկ-մեկ օրինակ ոնց ասեմ, կարելի է, չէ, նույն մշակույթի ներկայացուցիչներն էլ նշի, որ բոլորը եղած դեղած են, էլի,
քես պահես այնպես, որ կարողանաս շատ լուրջ, նաև արժանապատվորեն պահանջատեր լինել քո մասնագիտության առումով. Եթե դու քեզ պիտի տենց չվաններով պահես, ոնց ուզես տենց քեզ լուրջ չեն մոտենալու. Բայց ավելի վատ է, ուրեմն ես կան այդ լուրջ մարդիկ, իրենց էլ լուրջ չեն մոտենում, մանավանդ հիմա. Ես չեմ կարում հասկանում, ինչի մեր թատրոնի 51-ը 4 տարիա չի նշվում. Այս դեպքում ինձ համար մեկը ով է այնտեղ նստած, ու միշտ է մեկ եղել. Եթե ես իմ երկրի, իմ թատրոնի, իմ փողոցի, իմ բակի, իմ ընտանիքի, իմ հայի համար ուզում եմ մի բան անել, ու եթե դա պետք է, ես չեմ նայում, ով կա այնտեղ նստած, անես չանես, շատ աբսուրդ բան է. Բայց մեկ-մեկ որ նայում ես, այդտեղի նստող մեր պապային, հա, ով մեզ ղեկավարում է, մեր հայրենը, ուզում ես ասել, պապջան, վաղը ես կա, ես կա, ես կա, չկա, այն մետ մեր պապային նայեք. Բայց հայրը մտածում է իր զավակների մասին, այստեղ հակառակն է. Գիտեք ինչ է, ես որ գալիս էի, ուզում էի լավ բաներից խոսեի, եկեք ամեն դեպքում ասենք լավ բաների, որովհետև այդպես որ նրանք այնքան բան կա ասելու ու հաստատ այս դեպքում խոսքը չի օգնում, գործել է պետք, առավոտ արթնացանք, հա, ոնց որ մեր Անդրանիկ Օզենյանն էր ասում, քնելուց 15 րոպե առաջ մտածել է պետք ազգի մասին, իսկ այս դեպքում նաև այդ մտածածը բերել է պետք, իրականություն արդել, գործել է պետք, որպեսզի մի բան ունենանք, մի բան կարողանանք անել ու առաջ գնալ. Ու եկեք լավ բաներից խոսենք, փողոցում էլ, տանն էլ և ամենուր. Շատ լավ կլինի լավ բաներից խոսել, բայց այդ լավ բաները չկան այժմ. Լինելու է, հենց խոսենք, ուրեմն կսկսենք մտածել այդպես։ Լավ, եկեք խոսենք լավ բաներից։ Հենց մտածենք այդպես, սկսելու ենք առաջ գնալ։ Այսօր դրամատիկական թատրոնում Սևակի թեմայով չէ ներկայացնում։ Ահա, այսօր ունենք անվերջ վերադարձ ներկայացումը բեմադրիչ Արմեն Խանդիկյան, ժողովրդական արտիստ, պետ մրցանակի դափնեկիր, գլխավոր դերում Արթուր Ութմազյան, ժողովրդական արտիստ, պետ մրցանակի դափնեկիր, և թատրոնի համարյա թե Արական սեռի ողջ անձնակազմը համարյա թե տղաների մի խումբ, ովքեր ապահովում են այսօրվա այդ անձու դարձը, Պարուր Սևակ, իշխանություն և ժողովուրդ. Հրաշալի ներկայացումը, որը բեմադրվել է 88 թվականին 1900, բայց այսօր ես էլ կողքից նայում եմ, ինքը իր ուժը չի կորցրել, դեռ ավելին, ավելի արդիական է դարձել, այն որ առևտուր ենք անում մեր վերքերի վրա, ծափի հետ փոխանակում ենք մասունքներ, ու քրեական օրենսգրքում հոգևոր խուլիգանության դեմ ոչ մի կետ չկա, հա, սենց բաների մասին ենք խոսում, հպակյանքս, ինչի անցավ, օգնիր ինձ Մարիամ, խոսում ենք մենք մեզանից, նույն Պարուր Սևակին, երբ որ ասում եմ, մի քիչ պատմեմ մեզ մեր մասին, մեզ քո մասին, մեզ մեր ազգի մասին, ու երբ որ մարդը սկսում է պատմել, շատ տեղեր կա, որ անկախ քեզանից ասում ես, երբ ա գրել, երբ ա բեմադրել, ինչքան ժամանակ է խաղում ենք, ու այսօր շատ արդիական է, հատկապես տողեր կա, որ մի քիչ խոր է ընկալում ես, ես դունչը ցցնով բեմի վրա դրալ, որպես դերակատարել, երբ որ ասում ես, ես ինչ ա գրել ու ինչ ենք մենք ապրում այդ գրածը այսօր, իմ համար վախենալու բան է, այդ որ այդ ինչ գրելա կարդում էինք մի ժամանակ, այդ հաղթական բանակը ունեինք, ամեն ինչ լավ էր կարծես թե, ուրիշ կերպ էինք ընկալում, հիմա այդ տողին անդրադառնում ես ու վախենալու ես. Որտեղ փոխվել են ժամանակները, բայց խնդիրը չի փոխվել, դրանից է միգուցե։ Ամեն ինչ մենք ենք մեղավոր, ամեն ինչ մեր ձեռքերում է, ժամանակները միշտ էլ փոխվելու են, միշտ էլ ամեն ինչ կարծես թե նույնն է եղել, հիմա փոխվել է լեքսիկոնը և ռեկվիզիտը կարելի է այսպես ասել, դրա համար պետք է մեզ մի քիչ թափ տալ, որ կրամոլությունը մի կողմ տանել, ու դենց լիքը իժժան է գին բաներ կա հեռու, ու բերել մի հատ մոդել, կիրտ, գրագետ ու մակարդակով։ Բայց շատ քչերն են ձեզպես մտածում, այդ էժանագինը շատ է, հատկապես արվեստում և մշակույթում։
կարծում եմ օրերը կգան, որ հավատանք, որ կգան օրերը ու կմաքրվի ամեն ինչ, ասում եմ մեզանից է կախված։ Մենք այն պարսևակից ենք խոսում, ասում ամեն ինչ կարելի վերցնել ժողովրդից, ի վերջո ամեն ինչ ժողովուրդն է տալիս, բացի թերևս ճաշակից, մենք պիտի սկսենք գործել ճաշակով։ Իսկ երբ որ ճաշակով մոտենանք յուրաքանչյուր հարցի, հավատացեք, համ խելացի կանենք, համ գրագետ կանենք, մի քիչ դժվար է այսօր ասել, տենց ես հավատում եմ, որ վաղը դա լինելու է, բայց վաղը չէ մի սորը հստատ լինելու։ Այդ լավատեսնությունն է ձեզ որտեղից։ Չեմ կարող ասել, ամբողջ կյանքս եմ այդպես եղել, դա ժամանակ վատ օրերին ինձ թվացել է, որ փախվելու է շուտով ամեն ինչ, այդպես մտածելով, հա, այդ էներգիան տալով, այդպես ընկալելով, ինչքան էլ վատ օրեր ունենաս, պետք չի այդպես փողոց դուրս գալ, այդպես գնալ աշխատանքի, այդպես շփվել հարազատների, թե դա քո խնդիրն է, իսկ քո խնդիր չունի այսօր։ Դրա համար, երբ որ իրանք գցում ես ետ ու դիմացինի տասում ես բարև եղբայր, ժպիտով լավ եմ, դու լավ լինես, հավատացեք, այդ լավ էներգիան չի կորչում։ Ինչ արձակեցիր հետագալու, ինչ ցանեցիր են ասենցելու։ Մեկ-մեկ թվում այդ տողերը գիտենք բոլորս էլ, բայց այդպես չեն շարժվում։ Իսկ ժամանակն է, ժամանակն է, մի քիչ թափտալում ես, ինչքան էլ դժվար խնդիր, մեբելը, մեքենան ես, մեկը այն մեկը, այդ նյութականն է, որ այսպես հեծել էր մեզ ու նայեք ինչ եղա։ Մի քիչ ամեն ինչ դնել մի կողմ ու գլուխներս բարձր, ինչու՞ չէ նաև հպարտորեն փորձել առաջ գնալ, չեմ ասում այտենց բախկաթպարտի բանով քայլենք, բայց հպարտորեն լավառումով, հա, ոչ թե հպարտը տույնց ես դառնամ հպարտ Վահագը, դու հպարտում ես, չէ, հպարտորեն ինչ ազգի զավակ ես, դու հպարտորեն ինչ գրողներ ունես, այդ ձեր Պուշկինն ես, մեր Թումանյանը, ինչ ա եղել, որ ձեր հետ, մենես, այդ որ մի սֆերայից մի անուն ասեն չենք կարող ասել, ու մի հատ է չէ, ու աշխարհիմ է կարդակով։ Մենք Առնո Բաբաջանյան, Արամ Խաչատրյան, որոնցով կարող ենք հիանալ ու ակի։ Ես իրաց ցավը տանեմ, բայց անմասն չթողնենք Վիկտոր Համբարձումյան, հա, մեր շատ էլ չի անցել, այդ մարդը, որ ինտերվյու էր տալի, ազգի կեսը երևի չէր հասկանում ինչ ա խոսում, բայց գիգանտ ունենք, այդ որ Նյուտոնը, բան, անգլիացիներն ասում են Նյուտոնը, այդ թիկնոսի վերջում էր դրվել, մի հայ տղայի, Վիկտոր Համբարձումյանի, ինչ արեց Վիկտոր Համբարձումյանը, ինչի չենք խոսում դրա մասին, այդ ձեռբերումների մասին, հասկանում եմ, որ մի քիչ զոր այդ աստղերի հետ այդպես կապ ունենալը, բայց մնացյալով կարող ենք, հապտես մասնագիտորեն չխոսենք, բայց բարձրաձայնել է պետք, հա։ Հրանտ Մաթևոսյանին ինչի ավելի շատ չենք խոսում այդ մարդու մասին, Մհերին Մկրտչյան, Խորեն Աբրամյանին, թե ծննդյան օրը պիտի գա, ապրիլի 1-ին գնանք Պանթեոն Խորեն Աբրամյանի ծննդին, հուլիսի 4-ին գնանք մյատ Ֆրունզը, բան, տենց համարենք ամեն ինչ արեցինք, չէ, ոչ մի բան չարեցինք, ավելի ռաբիզ մի բան ենք անում էլի։ Ծննդյան օրով չէ, որ մենք պետք է մեր հարգանքի տուն կտանք։ Դե հա, հասկանում եմ, բայց այդ նոր սերունդների համար անել է պետք, այն որ դասատուն փոխիչների ձեռը բռնած, ես որ մեկ-մեկ տենում եմ Պանթեոն, էքսկուրսիա, հայերենի բնության թանգարան, մատենադարան, ինչու՞ չէ թատրոն, ուրախ անում ես, որտեղ այդ վաղ օրը, որ ասում են, աչքներիս առաջ քայլում է, աչքներիս առաջ է այդ վաղվա օրը, իսկ ինչ ենք անում մենք իրաց հետ, եկեք մենք ուշադիրն ենք, չգիտեմ, երևի օրերից հա, երևի իսկ ախրբ սիրտ էդ, որ ցավում է, չես կարում էլի չանրադառնաս, ինչքան էլ որոշենք լավ բան խոսելու, բայց լավը քիչ է, նրանից էլ մի քիչ էլ բան է, ինքնախապոյությամբ հերիքա զբաղվենք, ինքնաբավարարվածությամբ էլի, տենց պետք է լուրջը կոնկրետ քայլեր անենք։ Եվ վերջում ինչ կմաղթեք մեր ժողովրդին։ Հայր ջան, ազգ, ոնց որ Գուրգեն Խանջյանն է գրել, ես կսեի ազգի լավագույն հատվածը, ամուր եղեք, ուզում եմ, որ ժպտաք, չտխրեք, ուզում եմ դուք էլ հավատաք, որ վաղը ձեր ձեռքի տված
նայելու ենք այդ մեր վաղվա օրվա ծակոկներին, ունենցանենք, որ հպարտանենք իրանց առաջ։ Մեզ մեղա, որ չզգանք հայացք չփախցնենք, նույն մեր զավակներին նայելիս։ Ուզում եմ, որ միշտ հարգանքով մոտենանք այն տղերքին, ովքեր իրոք այդ արյունը տվեցին, որպեսզի կանգուն մնա մեր երկիրը, մենք այսօր իրանց պահած երկրում ենք ապրում։ Ուզում եմ, որ սիրենք մեծերին, ուզում եմ, որ կանայք չհայոյեն իմ երկրում, ուզում եմ, որ ամոթը տենց ոնց վերացավ, տենց հետ բերենք, անամոթ օրեր ենք ապրում, էլի տենց վախենալու էլ չի, էլի մի քիչ շատ, շատ սարսափելի բանա։ Ուզում եմ, որ կանայք ժպտան, որ մի բաժակ ջուրն է ժպիտ օրքեստան, ուզում եմ, որ անհոգ լինի ազգս լավ առումով։ Ուզում եմ, որ Աստված պահապան լինի յուրաքանչյուրիս երկու ձեռքով։ Ուզում եմ մի քիչ էլ ինքնակրթությամբ զբաղվենք ու մենք ինքներս դառնանք մեզ, մեզանից սկսենք։ Ու հավատացեք, լավ է լինելու։ Ես ուրախ բան եմ խավալու, ես ավելի անհոգ եմ գնալու թատրոն, դու ավելի ուրախ թեմաներից ես հարցեր տալու, այհիմ նայում եմ ես հարցերին, պատկերացնում ես սրանց փոխարեն ուրախ, զիլ ու հաղթանակների մասին լինել, ունեինք է, ճիշտ չմոտեցանք, հիմա նաև ինչ հարցեր ենք իրար տալիս։ Ուզում եմ, որ ավելի ուրախ դեմքեր նկարի մեր օպերատոր ու բոլոր օպերատորները, ուզում եմ, որ ավելի հրավառությամբ լեցուն օրեր նկարվի, ուզում եմ, որ նկարիչները էլի անդրադառնան Մայր Հայաստանին, Եղատեսիլ Իրաբնույսյանը, ուզում եմ, որ գիտնականները ավելի նոր թափով սկսեն այդ գիտական իրենց քայլերը, գյուտեր լինի, շատ բան եմ ուզում, որը իմ ու քո ամենակարևոր վերնագիրը Հայաստանի Հանրապետությունը, հպարտորեն ասենք, կապ չունի, որ ուջուր ենք, բայց կարող ենք ունենալ այդ երկիրը, ճիշտ է, մենք այդ ֆյորքը չենք ձևավորել, բայց դրա կրողն ենք, անմասն չթողնենք ընտեղի մեր հայերին, որ տուն գալուց Երևան նկատի ունեմ, մեկը չգա Կրասնոյարսկի հոգեբանությամբ, մեկը Արգենտինայի, հա, մեկը ասենք Մայամի Բիչի, այլ տուն մտնելուց իմանա, որ տուն են մտնում, որ Մայր Հայաստանը ընտեղ կանգնած է, ու մինչև այդ ձագուկները չգան, մեր մաման չի ժպտալու։ Իսկ ես ուզում եմ ծաղ հայերով լավ լինենք, ամենամեծով, ամենափոքրով, որ էլ կռիվ չլինի, որ հանկարծ ոնց ասեմ, այդտենց կորուստ ունենանք։ Ես էլ պատերազմ չեմ ուզում, մեր ազգի փառապանց ես ճանապարհին, որ նայում ես, հասկանում ես մի բան, որ միշտ էլ դժվար ա եղել, միշտ սրանից ահավոր դժվար ա եղել, բայց ոնց ասեմ, հայր չեմ, թվում ա թե պատերազմերն են խախտել խաղաղության ընթացքը, մեր պատմությանը նայելով ինձ թվում ա խաղաղությունն ա մեկ-մեկ պատերազմերի ընթացքը, կոտրել ու տենց 40 տարի մի տեղ, 30 տարի մի տեղ, 5 տարի մի տեղ խաղաղ ենք եղել, ի վերջո ժամանակն ա խաղաղ ապրելու, պետք ա փաստերին, իրականությանը ռեալն ենք, ունենք սա, էսա, մի հատ վերանորոգենք սա արագ ու անցնենք առաջ, հավատացեք այդ ժամանակ առաջ կգնանք, դա չէ ոնց որ Անդրանիկն էր օտար երկրներում հյուսն դարձել, հա, աթոռ էր սարքում, մեր Անդրանիկ Օզանյան, չմոռանանք մեր զորավարի հետ, նաև մենք ոնց ենք վարվել ու տենց լիքը մարդկանց, ինչ ասեմ, նայ մտքերս էլ է խախտվում, ուզում եմ լավ լինենք, Աստված պահապան յուրաքանչյուրին, այսպես երկար կխոսեմ առանց, որ հասելու բան կա ու միջը լիքը բան յառումում, իմ լիքը բանի դեմ ես, լիքը բան դուրը չի գալի, լիքը բան ուզում ես թևերը տենց վեր քաշես, անցնես շտկելու, բայց այդ մենակի բան էլ չի, դրա համար հիմա ես ընտրել եմ այն ճանապարհը, որ ամենալավ պայքարը ես իմ գործը հստական եմ, ես կանաչի տակով անցնեմ, ես իմ աշխատավայրում ես լավ պահեմ, ես ինձ այնպես չպահեմ, որ իմ հա կոլեգաներից կին լինի, փոքրիկ լինի, ավակ լինի, ուրիշ տեսակ ինձ տեսնեմ, փողոցում չթքեմ,
լինեմ նորմալ հայ, նորմալ հարևան լինեմ, նորմալ հոբար լինեմ, նորմալ քերի լինեմ, լավ քաղոր լինեմ, այն որ ես ինձ այդ պայքարի առաջ եմ դրել, որ այս ճանապարհով պիտի գնամ ու իմ հետևից լիքը մարդ կգա, մինչև տեսնենք վերևներում ինչ է լինում։ Մեր խոսքով այսքանը, շատ խառը խոսեցի, ներողություն եմ հայտնում տենց մտքերս բանի մոտ, որ ամեն դեպքում ուշքս միտքս թատրոնն այս այստեղից պիտի վազեմ, նայես այնտեղ ինչ կա ու այո, այդ պատասխանատվությունը կուզեմ, որ բոլորն ունենան, այնտեղից նստած դալիճից մեկ-մեկ ճուրաչուկներ են քեզ նայում, այս 3-4 տարեկան ու դու հասկանում ես, որ կոմեն անուշ քաղաքացին է այնտեղ նստած, ով ես թողու բոհը մի կոմ, եկել է Շեքսպիրը նայում, եկել է Պավլոս Սևակը նայում, եկել է Արտասամանյան որևէ մի գործ է նայում, նայում է իր դերասաններին, ու վերջում չի ասում մի հատ նկարվենք էլի, այլ հարց է տալիս, ասում ես քո ցավը տանեմ, այ վաղվա օրը, այսքան բան, աստծով լինենք ժպիտով ու կարծում եմ լավ է լինելու։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։